Աստված ձեզ կհամբուրի ապրիլից։ Պավել Գլոբան անվանել է 3 կենդանակերպի նշաններ, որոնք կապրեն առասպելական երջանկություն։ Ռուս աստղագուշակ Պավել Գլոբան անվանել է 3 կենդանակերպի նշաններ, որոնց ներկայացուցիչները ապրիլի սկզբին կզգան հաջողություն և երջանկություն։ Ցուլերի ստեղծագործական գաղափարները կստանան նոր, ավելի կայուն ձևեր։ Այսպիսով, ժամանակն է դրանք հանել պահարանից և ամենակարևորը դրանք թղթին հանձնել։ Գարնան երկրորդ ամիսը անպայման կբերի նոր հնարավորություններ։ Երկվորյակները կարող են խրվել առօրյա գործերի մեջ և ուժասպառ լինել, բայց բարեբախտաբար նրանց ինտուիցիան կսկսի առաջարկել ոչ ավանդական լուծումներ։ Երբ դուք տիրապետեք ռեժիմին, կկարողանաք անցնել իսկապես կարևորին։ Այծեղջյուրները շուտով կկարողանան տեսնել որոշակի օրինաչափություններ։ Մի կարծեք, որ դրանք պատահական են։ Տիեզերքը ձեզ նշաններ է տալիս։ Ձեր ձեռք բերած գիտելիքներով դուք կկարողանաք հաջողությամբ պլանավորել ձեր առաջիկա աշխատանքային գործընթացները։ Տիեզերքը մինչև 2026 թվականի մարտի վերջը անակնկալ ունի այս 4 կենդանակերպի նշանների համար։ Չնայած դա հիմա լիովին նկատելի չէ, մակերեսի տակ մի կարևոր բան է աննկատ կառուցվում։ 4 կենդանակերպի նշանների համար մինչև 2026 թվականի մարտի վերջը ընկած ժամանակահատվածը կրում է իրական շրջադարձային կետի էներգիա։ Մի ամիս, որը կարող է փոխել ուղղությունը, առաջնահերթությունները և նույնիսկ կյանքի երկար ճանապարհը։ Առաջին հայացքից ամեն ինչ կարող է դանդաղ կամ անորոշ թվալ։ Կարող է առաջանալ ուշացման զգացում, բայց սա լճացում չէ, այլ նախապատրաստություն։ Մարսի ազդեցությունը խոստանում է վերադարձ շարժմանը, էներգիան վերադառնում է ձեզ, թեև ոչ անընդհատ հոսքով, այլ ալիքներով։ Կարող են լինել դադարներ, մտորումների պահեր, հարկադիր կանգառներ, բայց այս դադարները չեն նշանակում ձախողում, դրանք ավելի մեծ ռիթմի մաս են կազմում, որը ձեզ բերում է ճիշտ ժամանակին։ Միևնույն ժամանակ Մերկուրին հետադարձ շարժմով դեռևս պահանջում է համբերություն։ Այն խնդրում է ձեզ չշտապել, այլ վերանայել ծրագրերը և պարզաբանել մանրամասները, որոնք այլապես կարող էին հեշտությամբ անտեսել։ Սա կույր ցատկի ժամանակը չէ առաջ, ժամանակն է ուղղել ուղղությունը, վերանայել և ամրապնդել հիմքը, և հենց այստեղ է թաքնված ավելի խորը ճշմարտությունը։ Այն, ինչ իրականում նախատեսված է ձեզ համար, հավերժ չի մնափակված։ Այն կսկսի հանգիստ և անխուսափելիորեն առաջ շարժվել, երբ ժամանակը գա։ Բայց ամեն ինչ, որ հիմնված է կասկածի, անհամապատասխանության կամ թույլ աջակցության վրա, կարող է սկսել մարել, ոչ թե որպես կորուստ, այլ որպես անհրաժեշտ մաքրագործում։ Ահա թե ինչու է այս ժամանակահատվածն այդքան հզոր։ Խոսքը միայն շարժման մասին չէ, խոսքը համաձայնեցման մասին է։ Մարտի վերջին այնինչ մնում է ավելի ուժեղ, ավելի պարզ և ավելի իսկական կլինի։ Այնինչ սկսվում է կունենա իրական ներուժ, և այնինչ մարում է տեղ կազատի այն բանի համար, որն ավելի շատ համապատասխանում է այն մարդուն, ում դուք դառնում եք։ Սա քաոս չէ, սա վերակարգավորում է։ Եվ նրանց համար, ովքեր պատրաստ են վստահել գործընթացը, այստեղ սկսվում է իսկապես կյանքը փոխող մի բան։ Խոյ, մինչ Վեներան անցնում է ձեր նշանով, ինչ-որ նշանակալի բան աննկատելիորեն ձևավորվում է։ Վեներան սիրո, գեղեցկության և առատության մոլորակը հնարավորությունների ալիք է բերում։ Ձեր ֆինանսները կարող են սկսել բարելավվել, ձեր անձնական հմայքը կդառնա ավելի կենսունակ, և արդեն առջևում խորը փոփոխությունների մի շրջան է, որը թերևս ձեր երբևէ ապրած ամենագեղեցիկ շրջադարձերից մեկն է։ Միևնույն ժամանակ ձեր նշանի մեջ գտնվող Սատուրնը ապահովում է անհրաժեշտ կառուցվածքն ու կարգապահությունը այդ փոփոխությունները կանխելու համար։ Այն օգնում է ձեզ հավաքել ձեր հանգստությունը, կենտրոնանալ և պահպանել ձեր թափը, որպեսզի Վեներայի ներկայացրած հնարավորությունները չանտեսվեն։ Եվ Նեպտունի նուրբ ազդեցությունը ձեզ դարձնում է ավելի տաք, ավելի նուրբ և ավելի մատչելի։ Ձեզ համար ավելի հեշտ է ցուցաբերել կարեկցանք և ընդունել մտերմությունը։ Բայց Վեներան այստեղ կարծես գտնվում է անծանոթ հանգամանքներում, և նրա էներգիան ծավալվում է ոչ ստանդարտ ձևով։ Հետևաբար ներքին վերաբերմունքը ոչ թե հետապնդելու, այլ գրավելու, հատկապես օգտակար է ձեզ համար հիմա։ Վստահեք, որ ձերը կգա առանց բռնության կամ ճնշման, երբեմն նույնիսկ ամենաանսպասելի ձևերով։ Հիմա կարևոր է, որ դուք համատեղեք հմայքը կարգապահության հետ, բացությունը ինքնահարգանքի հետ և մտնեք փոփոխությունների մի շրջան, որը կաջակցի և ձեր սրտին, և ձեր երկրային նկրտություններին։ Ձկներ, 2026 թվականի մարտի վերջին ձեզ համար շատ հզոր պահ է կառուցվում։ Այս ամիս ձեր նշանում խիտ էներգիա է կուտակվում, որը ձեր ներկայությունը զգացնել է տալիս, նույնիսկ եթե շարժվում եք լուր և առանց ավելորդ աղմուկի։ Սա ժամանակն է ձեզ ավելի կենտրոնացած, ավելի կենսունակ և ավելի կապված զգալու ձեր սեփական ուժի հետ։
Այս ժամանակահատվածի գլխավոր պարգևը ձեր ներքին ուժի վերադարձն է։ Մինչ Մարսը ձեր նշանում է մնալ մինչև ապրիլի 9, էներգիան, քաջությունը եւ կամքի ուժը կարծես վերահաստատվում են ձեզ մեջ։ Դուք ձեզ ավելի զգոն, ավելի պարզ եւ ավելի վճռական եք սկալային ոլորտներում, որտեղ նախկինում տատանվում էիք։ Եթե առաջանան հակամարտություններ կամ դժվար իրավիճակներ, դուք դրանք կկարգավորեք այնպես, որ նույնիսկ ինքներդ ձեզ զարմացնեք։ Մարսի ազդեցությունը պարզություն եւ ուժ կապահովի, կտրուկ եւ անսպասելիորեն խզելու կապերը հակառակորդների կամ ձեր կյանքը թույնավորող ցանկացած բանի հետ։ Միևնույն ժամանակ Մերկուրին ձեր նշանում հետադարձ դիրքով ուժեղացնում է ձեր դիտարկման եւ մտավոր սրության ունակությունները։ Ինքնավելուծությունը, խորաթափանցությունը եւ ռազմավարությունը դառնում են ավելի ուժեղ, ինչը նշանակում է, որ դուք ունեք այն ամենը, ինչ ձեզ անհրաժեշտ է մարտահավերներին ոչ միայն ինտուիտիվ, այլև իմաստուն կերպով կողնորոշվելու համար։ Մարտի 18-ին ձկների համաստեղծության մեջ նորալուսինը նշանավորում է շրջադարձային պահ։ Սկսում են ի հայտ գալ նոր հնարավորություններ, նոր ուղիներ եւ ձեր սեփական ուժը լիովին ընդունելու հնարավորություն։ Սա ժամանակն է վստահելու ձեր ինտուիցիային, ընդունելու ձեր էներգիան եւ վստահորեն առաջ շարժվելու։ Առաջիկա շաբաթները ձեզ հրավիրում են վերականգնել ձեր ուժը, սրել ձեր միտքը եւ բացել դուռը այն հնարավորությունների համար, որոնք համապատասխանում են ձեր խորագույն ներուժին։ Կույս, մարտի 3-ին ձեր նշանի լուսնային խավարումն արդեն իսկ առաջացրել ձեր կյանքում կարևոր շրջադարձային պահ։ Նույնիսկ եթե դրա ամբողջ ծավալը ձեր չի դրսևորվել, դուք հավանաբար արդեն զգում եք, որ փոփոխություններ են ընթանում եւ դրանք նշանակալի են։ Այս խավարումը կարող է օգնել ձեզ ավարտել կարիերայի խոշոր նախագծերը կամ նույնիսկ մղել ձեզ կայացնել համարձակ որոշում թողնելու ծանր աշխատանքը։ Այն ընդգծում է ձեր նվիրվածության արժեքը եւ մեծացնում է այն հավանականությունը, որ ձեր աշխատանքը վերջապես կնկատվի եւ կգնահատվի։ Մարտի մնացած մասը ձեզ մղում է արժերել ձեր կարիերայում։ Սկիզբը տեղի ունի մի քանի մարկակներում։ Սա ժամանակն է թողնելու պերֆեկցիոնիզմը, ավելի նվագային ուժ, դեպի նրբականոն ինքնիդեսիվ եւ նոր ծերծեց են ոչ կրկինը վեր կորճահանակի դմիրած։ Այս կտրված փոփոխ փոփոխությունները կարող են երկարեցի նախություն շնան եւ արծել նոր հնարավորությունների ճանապարհը։ Յուպիտերի աջակցությունը խոստանում է ֆոնին։ Այն բերում է իմաստություն, հույս եւ հանգիստ զգացում, որ դուք շարժվում եք ճիշտ ուղղությամբ։ Օգտագործի թե ժամանակահատվածը վստահելուկները ձեր, ընդունեք ձեր նվաճումները եւ թույլեք, որ ձեր տեխնիկը քննադնորեն ի հայտ գան։ Մարտը կարող է հանգիստ շրջադարձային թվատվալ, բայց դրա հետ կրկնեք անդրադառնալ ձեր կյանքի նշանակալի եւ երկարեցին ալիքերով երկար ժամանակ։ Աղեքնուր, ձեզ համար նշանակալի բայ է ցավալվում, քանի որ Յումիտերը ձեր կարգավորիչ մոլորակը դեռևս դուրս է եկել հետադարձ շարժումից 4 ամիս։ Այս շրջանում իր հետ կեն բերում բարգադրման, շարժման ու վերադարձի վստահության խոստում։ Դուք վերականգնում եք ձեր էներգիան, կամքը եւ կյանքի հանդեպ եռանդը, նույնիսկ եթե այն դեռ չի դրսևորվել իր ուժով։ Վերջին 4 ամիսները ձեզ համար մարտահավեր էին, մտորումների ժամանակը եւ երկար ժամանակվա ներամալ զգացմունքային փորձառումներից մեկն էին։ Սակայն այս գլուխն արդեն փակվում է, ճանապարհ բացելով առաջ շարժման եւ նոր բարձրության համար։ Ֆինանսական հարցերը նույնպես դառնում են հատկապես բարենպաստ։ Աճի, հաջողության եւ կայունության հնարավորություններն արդեն ի հայտ են գալիս եւ այս բարենպաստ հոսքը կշարունակի առավասը մինչեւ հունիսի 30-ը։ Հատկապես կարեւորը հիմա վստահել ձեր ինտուիցիային։ Եթե հետևեք դրան, խոչընդոտները կտվան ավելի տոխան եւ երկին ձերը սկսեն սկսվելու։ Առաջիկա ամիսները կբերեն իրական թափ, կենսունակ հնարավորություններ եւ ինքնազարգացման զերծ, կյանքը ձեզ նոր սկիզբ է առաջացնում եւ Յուպիտերի Օվանի ներքո դուք գտնում եք այն կետով, որտեղ կարող եք օգտվել յուրաքանչյուր հնարավորությունից, որն այդվում է ձեր ճանապարհին։ Շարունակեք ուսումնասիրել մոգիկը եւ էզոթերիզմը։ Յուրաքանչյուր նշանի եւ խորհրդանի հետևում միշտ կա իմաստի մեկ այլ շերտ։